Շնորհակալություն, բնական էր, որ մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը պիտի նման բուրըն քննարկումներ առաջացներ եւ մի ամբողջ օր տևեր, որտեղ Հայաստանում չկա մեկ ոլորտ, որտեղ մարդու իրավունքները խախտված չլինեն, բայց միչեվ զեկույցին անդրադառնալը մեկ դիտարկում երեք այստեղ հնչած գնահատականի վերաբերյալ ուսանողների կուսակցական պատկանելությանը վերաբերող խոսքը չէր վերաբերում, որ ուսանողը, ինչպես Հայաստանի Հանրապետության ցանկացած չափահաս քաղաքացի, կրկնում եմ, լինի ուսանող թե քարտաշ, իրավունք ունի ունենալու քաղաքական կողմնորոշում, դա մի անգամայն նորմալ է, իմ գործընկերը նկատի ուներ Հայաստանի ուսումնական, կրթական, բուհական հաստատությունները քաղաքական լեքսիկոնում արդեն կլասիկ դարձած սակուլիկների, դարբնոցների վերածելու խոսքը վերաբերում էր բացառապես սրան եւ կարծում եմ միանգամայն հասկանալի էր, թե ինչ նկատի ունենք մենք խոսելով ուսանողների քաղաքական չակերտավոր կողմնորոշումների մասին, իսկ հիմա մարդու իրավունքների պաշտպանի զեկույցին, ինչպես արդեն նշեցի, չկա Հայաստանում մեկ ոլորտ, որտեղ մարդու իրավունքները խախտված չլինեն։ Հայաստանում ըստ պաշտոնական վիճակագրության կա 1 միլիոնից ավել աղքատ մարդ, բայց բոլոր սոցիոլոգիական հարցումներով, պալատական, ոչ պալատական, կիսապալատական, անկախ, կիսաանկախ, բոլոր հարցումներով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գերակշիռ մեծամասնությունը, կրկնում եմ, որոնց զգալի տոկոսը ըստ պաշտոնական վիճակագրության 32.2% աղքատ է, առաջնահերթ իրենց դժգոհությունների շարքում մատնանշում են ոչ թե իրենց սոցիալական կարգավիճակը, աղքատությունը կամ գործազրկությունը, այլ մատնանշում են անարդարությունը, մատնանշում են կոռուպցիան դատական համակարգում, մատնանշում են իրավապահ համակարգի հանդեպ ունեցած անվստահությունը, եւ բնական է, որ պաշտպանի զեկույցում կարմիր թելով անցնում է իրավապահ համակարգի հանդեպ անարդարության, դատարանների ոչ անկախ լինելու թեզը, եւ դա միանգամայն բնական օրինաչափ եւ բանական է, որտեվ չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում կգտնվի մեկ քաղաքացի, որը կհավատա, որ մեր դատական համակարգը արդար է, եւ որը կհավատա, որ Հայաստանում դատարանները քաղաքական պատվեր չեն կատարում։ Եթե կգտնվի նման քաղաքացի, ապա մենք այդ քաղաքացուն կներկայացնենք Գինեսի ռեկորդների գրքում որպես բացառիկ այլ տրամաբանություն ունեցող քաղաքացի, այլապես հնարավոր չէ որևէ սթափ տրամաբանության բացատրել, թե ինչպես է հնարավոր մի անչափահաս երիտասարդի, Շահեն Հարությունյանին, օրինակ, հասկանալի չէ, թե ինչի համար դատապարտել թեկուս 4 տարի, թեկուս պայմանական ազատազրկման, մինչդեռ մեկ այլ երիտասարդի, Սյունյաց Արքունիքից, խիստ կոնկրետ հանցագործության համար որևէ մեկ օր անգամ պատժի չենթարկել։ Իդեպ Սյունյաց Արքունիքի մասին, Սյունյաց տխրահրճակ մարսպետի տարեգիրը, գրագիրը, խորհրդականը տևական ժամանակ է հանդես է գալի խիստ կոնկրետ սպառնալիքներով, այսօր էլ, քանի որ դասականներին պիտի ցիտել բնօրինակ, թույլ տվեք ցիտել բնօրինակից, խոստացել է արյան բաղնիքներ սարքել։ Ես իհարկե հասկանում եմ, որ Սյունիքի մարսպետի աշխատանքային առօրյա ռեժիմում է ահաբեկել, սպառնալ, սպանել, կրակել, վախեցնել, եւ բնականաբար նրա տարեգիրը ահա այսպիսի լեքսիկոնով պիտի իր մտքի գոհարները շարադրեր իշխանությունների հովանավորությամբ գործող լրատվամիջոցներում, բայց հայտնի խոսք կա, ուժը ծնում է ուժ, եւ ընդհանրապես հարգարժան պաշտպան, նաեւ ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել նման կարգի արյան բաղնիկների սպառնալիքների վրա, եւ արդեն կոնկրետ երկու առաջարկ, որը նաև Եվրոպական ինտեգրման հանձնաժողովը եւ Բարգավաճ Հայաստանի մեր գործընկերները հանգել ենք Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում վերջին շրջանի մեր մոնիտորինգի արդյունքում։ Խոսքը վերաբերում է, ինչպես արդեն երեք այստեղ նշեցին իմ գործընկերները,
պայմանակետ վաղաժամ արձատարձակման այդ այսպես կոչված չակերտավոր անկախ հանձնաժողովի գործունեությունը, դա այդ հանձնաժողովը ուղակի կատարյալ խայտառակություն է, եւ կարծում եմ մենք լրջորեն պիտի զբաղվենք այդ հանձնաժողովի խնդրով, որտեւ չի եղել որևէ քրեակատարողական հիմնակ, որտեղ հիմնական թիվ 1 բողոքը չլինի այդ այսպես կոչված պայմանական վաղաժամկետ ազատ արձակման անկախ հանձնաժողովի գործունեությունից։ Սա լրջագույն խնդիր է, եւ կարծում եմ մեր եւ ձեր հիմնական թիրախներից մեկը առաջիկայում պիտի լինի այդ հանձնաժողովի գործունեությունը ընդհանրապես կամ դադարեցնելու, կամ մեխանիզմները վերանայելու խնդիրը։ Եվ երկրորդ լրջագույն խնդիրը, պարոն Անդրեսյան, որ կուզենայի ուշադրություն դարձնեք, վստահաբար տեղյակ եք, ժամանակավոր պահպանման խցերին է վերաբերում, վիճակը ուղղակի խայտառակ է։ Մեկ խցերում 20-ից 30-ից ավել մարդիկ են պահվում ուղղակիորեն անմարդկային պայմաններում։ Իհարկե, նոր քրեական օրենսգիրքը, որը կարծում եմ առաջիկայում կքննարկվի խորհրդարանում, որոշակի կփորձի լուծում տալ այդ խնդրին, կալանքը որպես խափանման միջոց ամեն դեպքում չընտրելու կամ կոնկրետ դեպքերում ընտրելու տարբերակին, բայց ես կարծում եմ, որ մենք իրավունք չունենք գոնե մեկ օր, մեկ ժամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որոնք այո գործել են հանցանք, որոնց դատարանը դեռ պիտի ապացուցի մեղավորության աստիճանը, պահել նման պայմաններում։ Բայց ես կրկնում եմ, երկու հիմնական խնդիր, որոնցից առաջինը մենք առանձնացնում ենք, դա այդ այսպես կոչված անկախ հանձնաժողովի բացարձակ ոչ միայն անգործության, այլ նաև շատ դեպքերում ոչ օրինական գործունեության խնդիրն է, որ ես կարծում եմ, մենք լրջագույն, անգամ ես պիտի խնդրեմ իմ գործընկեր Էլինար Վարդանյանին մեկ լսում կազմակերպել այդ հանձնաժողովի գործունեության կամ անգործության վերաբերյալ, եւ մենք շատ օպերատիվ փորձենք հետեւություններ անել։ Շնորհակալ եմ, եւ կարծում եմ կոնկրետ Բարգավաճ Հայաստանը հակված է ակտիվ համագործակցելու պաշտպանի հետ։ Մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանությունը գոնե ինչ որ չափով պաշտպանելու, մարդու իրավունքը պաշտպանելու համար։ Շնորհակալություն։